Ողջույն բոլորին, այսօր կրկին փորձարկում ենք Fix Price-ի համովիկները։ Հիմա հերթով փորձենք և յուրաքանչյուրի արժեքը անպայման կնշեմ։ Անտարբեր չկարողացա անցնել այս վարդագույն գեղեցիկ գլամուր չիպսերի կողքով, կրաբի համով են, արժեքը 380 դրամ։ Այսպիսի փաթեթավորում կա, երկու հատ նույնիսկ։ Հիմա տեսնենք։ Փորձենք։ Ավելի շատ կարտոֆիլի համ է հիշեցնում, նախորդ անգամվա փորձած չիպսերից ավելի շատ էր կրաբի համ գալիս։ Բայց վատը չի։ Հաջորդը այս գեղեցիկ մարշմելոներն են, իրանք առանձին տուփիկներով են յուրաքանչյուրը, արժեքը 500 դրամ։ Հիմա բացենք։ Հոտ չունի։ Անհոտ մարշմելոներ են։ Այսպես սպիտակ է ներսում։ Ելակի միջուկով։ Շատ համով է։ Ինչպես նկատում եք, այս փորձարկման ապրանքները վարդագույն են և այստեղ ունենք կոկոսի համով չիպսեր։ Հետաքրքիր է ինչ համ կունենան։ Կոկոսի հոտ է գալիս, շատ անուշ կոկոսի հոտ, այսպես փաթիլիկներ են կարծես։ Ոնց է անում գթալով։ Մի րոպե։ Փորձենք։ Չիպսից սպասում ես, որ պետք է աղի համ գա, չէ՞։ Սա այսպես քաղցր, շատ հետաքրքիր համ ունի։ Կոկոսի համ է գալիս, ոնց որ չորացրած կոկոս լինի հենց։ Ինձ օպերատորը հուշեց, որ գուցե սա ուղղակի չեն ուտում և այո, для выпечки, այսինքն ինչ-որ բան եք պատրաստում, սենց վրան լցնում եք, կամ ինչ-որ, օրինակ, չգիտեմ, նախաճաշ եք անում, օրինակ, յոգուրտով, մրգերով, սենց էլի։ Եվ մոռացա նշեմ, այս գեղեցկուհու արժեքը 330 դրամ է, բավականին տարողունակ տուփ է, ձեր թխվածքների համար նկատի ունեցեք։ 160 դրամ արժեր այս Milky Way ելակի համով, թեպետ կարծում եմ սա սովորական խանութներում էլ գուցե լինի, բայց ամեն դեպքում ինձ չի հանդիպել։ Հիմա փորձենք։ Կլասիկ Milky Way ավելի համեղ է, անկեղծ։ Այս վարդագույն գլամուրկաների հետ չսազող, բայց շտապում եմ այն փորձարկել, գրված է Tom Yum։ Շատ մեծ հույսեր չունեմ, բայց ամեն դեպքում։ Ավելացրել եմ սովորական եռացրած ջուր և իրա մեջ ընդամենը երկու տեսակի համեմունք էր, որ այսպես, ոչ կրիվետկա էր, ոչ ութոտնուկ, ոչ մի բան, բայց լայմի հոտ է գալիս։ Սովորական դաշուրակ ոնց որ լինի։ Պետք է մի հատ էս ջրից էլ ֆրթցնեմ, մի րոպե։ Tom Yum-ի հետ ոչ մի ձև կապ չունեցող, բայց շատ համեղ դաշիրակ, որպես դաշիրակ չարժե վճարել 500 դրամ, ասեմ ինչի, որովհետև ինքը սովորական դաշիրակի համ ունի։ Ուղղակի ոնց որ մեջը մի փոքր լայմ ավելացրած լինենք։ Այս գլամուր և վարդագույն փորձարկումը համարում ենք ստացված։ Իրականում Tom Yum-ն էլ վատը չի, բայց անունը այդպես եթե չկոչենք, կոչենք սովորական դաշորակ, ինքը շատ համեղ էր, բայց Tom Yum-ի հետ կապ չուներ։ Ընդհանուր փորձարկում համարում ենք ստացված։